Varyor Bolori. Uzmem o aki esor խոսեմ մի թեմայով, որը հաճախ տարածված է, դրանից ունենք մի հատ աուդիտորիա, որոնք ակտիվ ասում են, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, եւ ինչ որ երկրորդ իրականության մեջ ապրում Հայաստանում, երբեմն Facebook-յան news feed-ը պատտելով իմ մոտ այնպիսի տպավորությունը, որ կամ մարդիկ, որոնք որ մեր կողքին չեն ապրում, այս իրականությունը չեն տեսնում, իրանց համար սա ինչ-որ սկսած օտար իրականություն է, ինչ-որ նկարներ են գցում, սելֆիներ են գցում ամենատարբեր հուշարձանների մոտից, ինչ-որ նկարներ են գցում, երգեր են գցում, ինչ-որ մտքերով են կիսվում, այնպիսի կարծես, թե Հայաստանում ամեն ինչ նորմալ է, ու բոլորս ապրում ենք բարեկեցիկ կյանքով, ու դրանց հետո իմ տպարությունն ստացվում, որ կամ մենք ենք հոգեկան հիվանդ, հա, այսպես ասեմ, որտեղ ինչ-որ տարապում ենք տարբեր-տարբեր, հա, պարագաներով, կամ այս մարդիկ ուղղակի լավ չեն պատկերացնում, ոնց են մտածում, ոնց են իրանց կյանքը դասավորում. Ամեն երեք հանրահավաքի ժամանակ մի խելացի միտք ասվեց, որ ես ուզում եմ ֆիքսենք. Առաջերտին, եթե դու քաղաքականությունով չես հետաքրքրվում, քաղաքականությունն է սկսում հետաքրքրվել քեզանով, ու սա անխուսափելի է բոլորիս համար, եւ ես լավ չեմ հասկանում, ոնց կարելի է անհոգ ապրել այս իրավիճակում, երբ որ մենք օրի հետ ունենում ենք լուրջ խնդիրներ, հայրենիքի հետ կապված, մեր եղբայրների հետ կապված եւ այլ իրավիճակներ. Ես չեմ պատկերացնում, ոնց կարելի է նայել մեր զոհված հերոսների նկարները, լսել իրենց ծնողների ու դրանից հետո հանգիստ ապրել այն պարագայում, երբ որ այդ զոհերի հեղինակները այսօր դեռևս իշխանության են ու ինչ որ ամիտ բաներ են անում հայրենիքը կործանման տանելու համար. Երկրորդը, ես ուզում եմ տարբերակել, թե ինչ է նշանակում քաղաքականություն. Ես էլ քաղաքականությամբ չեմ զբաղվում, քաղաքական գործիչ չեմ, քաղաքականությունով պիտի զբաղվեն քաղաքագետները, մարդիկ, ովքեր սովորել են այդ առումով, իսկ ես այդ կրթությունը չունեմ եւ երբեք չեմ էլ փորձել այդ պրետենզիաները ունենալ, հա, քաղաքականությամբ զբաղվելու. Փարկասու գոյեմ իմ մասնագիտությունից, փարկասու ես ուզել եմ, սիրել եմ, դարել եմ եւ բոլորովին այլ ակնկալիքներ չունեմ կյանքից. Այսօր խնդիրը հայրենիքի համար է եւ ունենք լուրջ պատերազմական վիճակ. Եկեք հասկանանք, որ պատերազմը միայն սահմանին չի, պատերազմը միայն խրամատի մեջ չի, պատերազմը կարող լինի երկրի ներսում, որտեղ վերջի շրջանում 4 տարի առաջ մեր հայրենիքի իշխանությունը զավթեցին ադրբեջանամետ մարդիկ, որոնք երբեք իմիջիայլոտ չեն էլ թաքցրել, որ եղել են ադրբեջանամետ, ուղղակի երևի մենք մեծամտությամբ պետքան խորությամբ չենք ուսումնասիրել ու չենք հասկացել, որ այս մարդիկ եղել են ադրբեջանամետ եւ ապրել են մեր կողքին. Եթե որևէ մեկը չի ալարի եւ կփորձի կարդալ գրականության համար ոչինչ իրենց չներկայացնող Նիկոլ Փաշինյանի գիրքը, ապա կտեսնի, որ ականհայտ այդ մարդը ի սկզբանե դավանել այն սկզբունքները, որը եւ հիմա պահում է ու ոչ մի զարմանալի բան իր արածների մեջ չկա. Զարմանալի բան կար դրա մեջ, որ մենք իգնոր էինք արել, չէինք կարդացել, չէինք ուսումնասիրել եւ թույլ տվեցինք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը խափի տասնյակ հազարավոր մարդկանց իր սուտ կոչերով, սուտ երդումներով, սուտ խոստումներով եւ մնացած բոլոր բաներով. Այսօր մենք ունենք Նիկոլ Փաշինյանին ոչ թե որպես անձ, այլ որպես կերպար,
մի խաբեբայի, ով իր խաբեբայության հիմքում մոտիվացիան դրել էր հայրենիքը Ադրբեջանին հանձնելը։ Եվ այսօրվա դրությամբ կան մարդիկ, բավականին ստվարժանված, ով թողած իր գործերը փողոցա դուրս եկել, որպեսի շտկի այն իրավիճակը, որը ստեղծվել է սկսած 18 թվականից։ Եթե մենք դա չշտկենք, ապա կորցնելու ենք մի կարևոր բան, մեր հայրենիքը, իսկ եթե կորցրեցինք հայրենիքը, ապա իմաստը կորում է մեր բոլորի, ովքեր այսօր հայրենիքում ստեղծում ու արարում են։ Մի պարզ պատճառով, եթե դու լավ մասնակցես ու հայրենիք էլ չունես, իմաստը որն է մնալ Հայաստանում, եթե դու կարող ես քո ռեալիզացիան ապահովել աշխարհի որ երկրում կուզես։ Առ այսօր լավագույն մասնագետները մնում էին Հայաստանում, որպեսզի աշխատեն, արարեն հայրենիքում։ Եթե դա չի լինելու, եթե վաղը Հայաստանում բարձրացվելու Ադրբեջանի դրոշը, ապա ես բոլորովին ցանկություն չունեմ աշխարհի երկրներից ընտրել Ադրբեջանը, ում համար ես պիտի աշխատեմ, կամ մողում ես պիտի աշխատեմ։ Կարտեզի վրա կարելի է ընտրել կամական ուրիշ երկիր ու գնալ աշխատել այնտեղ։ Դու ես կորում ա սկզբունքային ինչ-որ մի բան։ Ես հասկանում եմ, որ մեզանից շատերը այսօրվա դրությամբ հիմա աշխատանքի են գնացել և կոնկրետ խնդիրներ ունեն լուծելու։ Ասեմ, որ բավական ժամանակ կա, ես ինքս աշխատանքի չեմ գնում, այցելներ չեմ ընդունում և կենտրոնը չի աշխատում։ Եվ բնական է, որ դրանից հետևող ունեմ նաև որոշակի ֆինանսական խնդիրներ, որովհետև այնպես չի, որ պետության պարտավորությունները կամ մյուս բաները ես այլևս չեմ անելու, պիտի շարունակեմ անել։ Դες մենք խոսում ենք մի բանի մասին, որտեղ նաև զրկանքներ պիտի լինեն որոշակի, և այսօր, երբ որ մենք հասել ենք արդեն վերջի պահին, այսօր, երբ որ օրերի խնդիրը, որ այս խնդիրը կլուծվի, այդ փոքրիկ զրկանքների էլ չգնալը, ես մի քիչ լավ չեմ հասկանում, երբ որ ինչ-որ մեկին պիտի լավություն անես կամ մի լավ գործ անես, անպայման քեզ ներգություն ես տալի, դա սա նորմալ երևույթ է, երբ որ մենք մեր ընկերոջը մի լավ բան ենք անում, մենք ինչ-որ ներգություն ենք տալի մեզ։ Բնականաբար, երբ որ դու ասում ես հայրենիք, մեծ-մեծ խոսում ես հայրենիք ասելով, ապա պիտի կարողանաս նաև քեզ նեղություն տաս և գտնվես Ֆրանսիայի հրապարակում գոնե ֆիզիկական ներկայությամբ, գոնե այն իրավիճակով, որպեսի լինես մեր կողքին կանգնակ։ Ես տեսնում եմ, որ կա Նիկոլ Փաշինյանի պաշտպանողների լայն շերտ, Անահիտը Վարդերեսյան գրում է։ Լայն չէի ասի, կա շերտ, ու սա հոգեբանորեն եթե վերլուծենք, ոչ թե Նիկոլ Փաշինյանին պաշտպանողներն են, այլ ժողովրդական լեզվով ասած, աբիժնիկների մի շերտա, որոնք միշտ եղել են։ Մարդիկ, ում դժբախտությունների մեջ մեղավոր է եղել, ով ասես բացի իրենցից, հարևան Վալոդը, Աստված, Տրամպը, Ուրուգվայի նախագահը, բայց իրենք մեղավոր չեն եղել։ Մարդիկ, ովքեր համոզված են եղել, որ իրենք սոված են ոչ թե նրա համար, որ անգյալ են ու տանը նստած են, այլ նրա համար, որ ինչ որ Տրամպը եսիմ ինչ արեց, կամ Պուտինը եսիմ ինչ արեց։ Իմ ինչ այլոց ես մարդիկ մեծ-մեծ խոսալու բնավորություններ ունեն, սրանք միշտ լինելու են, Նիկոլը կլինի, չլինի, և սրանց փոխվելը կապված է նրա հետ, պետական դիրքորոշման հետ։ Այսինքն մենք պիտի Հայաստանում վաղը ունենանք լավ կրթություն, մի պարզ պատճառով, որ Հայաստանը նավթային երկիր չի, ուրիշ արտահանման ինչ-որ բան չունի, միակ բան խնդիրը, որ մենք կարող ենք լուծել, դա ինտելեկտուալ խնդիրն է և ինտելեկտի վաճառքի խնդիրն է, որով մենք կարող ենք ապրել բարեկեցիկ ու լավ։ Եվ աշխատասիրություն մարդկանց մեջ ներմուծելու խնդիրն է։ Հիմա նորից վերադառնամ իմ ասացին, որտեվ այսօրվա իմ եթերը նվիրված է բոլոր նրանց, ովքեր երեկոյան հաց ուտելուց հետո մի քիչ բժշկած, սենց թեյի բաժակը ձեռքները, նստում են բազմոցի վրա,
ու մեծ-մեծ քաղաքականությունից փրթում իրանց հարևանների հետ, մինչև քունները կտանի կպարկեն քնելու։ Նիկոլ Հայհոյում, ես չգիտեմ ինչ անում։ Այսօրվա իմ եթերը ուղղված է նրանց, ովքեր երկու բաժակ խմելուց հետո դառնում են մեծ գեոպոլիտիկներ ու սկսում են հասկան ինչ-որ քննարկումներ անել, ինչ-որ ծիորյա զագավրի սկզբունքներով, այս ինչը ուզի կլնի, այն ինչը ուզի չի լինի, մեր դուզ գալ անիմաստ, անիմաստ չի, սա սրա հետակապված, նա նրա հետակապված, և այլ, և այլ, ես Պուտինն աստեղ խառնում, ես չգիտեմ Տրամպն աստեղ խառնում, հազար ինչ-որ իրավիճակ, սրան Տրամպն ապահում, սրան Պուտինն ապահում, ելի անգյալության սկզբունքով, իսկ դու վերս կացե, ինչ-որ մի բան արել ես նրա համար, որ ես հայրենիքը մնա։ Իսկ դու վերես կացել, դու փորձել ես պայքարել դրա համար, թե քո ամբիցիաները քեզ թույլ չեն տվել։ Ես եթերս ուղղված է բոլոր նրանց, ովքեր ասում են, այ, եթե Միրդատը հրապարակում է, ես չեմ գա։ Այսինքն հայրենիքի գաղափարը ինչ-որ մի ձևի մեկ էլ սկսում է անձնավորվել ինչ-որ մարդկանց հետ միասին։ Միևնույն ժամանակ պահանջում ասում են, ասեք ով ալինելու հաջորդ լիդերը։ Ասենք ասեցին կովալնելու հաջորդ լիդերը, հա, ասենք, չգիտեմ, դա Էֆորիկի հիմա մի բան եմ ասում, Պողոսյան Պետրոսը։ Այդ Պողոսյան Պետրոսի հարևանը նեղացած է Պողոսյան Պետրոսից, դրա համար չի գալու։ Էն մեկը հիշելու է, որ ես Պողոսյան Պետրոսը փոքր ժամանակ մի անգամ մի քիչ մրսած է եկել դպրոց, հա, ու քիթերը ֆսֆսացել է, ասել է, այդ խնդրանքը ոնց կարա լինի երկրի ղեկավար։ Դուք հասկանում եք, որ մենք չենք կարողանում իրար սիրել, համախմբվել ու մի հոգու ղեկավարության տակ, մի հոգու, հա, բանի տակ աշխատել։ Այսօր ունենք Իշխան Սաղաթելյան, ով ոչ մի պրետենզիա չունենալով ավա քաղաքական դաշտում, փորձում է օգնել մեզ կազմակերպել, որպեսի փրկենք մեր հայրենիքը այսօրվա դրության։ Մենք բոլորս դուրս են գալի դրա համար, ոչ մեկս ինչ-որ լիդերներ, բաներ չենք փնտրում, մենք այսօր ունենք մի նպատակ, Նիկոլ Փաշինյանին և իր ազգադավ իշխանություններին հեռացնել Հայաստանից։ Հիմա տանը նստելով, մի բաժակ օղին ձեռը, կենաց ասելով, հայրենասիրություն խաղալը կոպեկի արժեք չունի։ Վստահ ասեմ, որ այսօրվա դրությամբ ես ունեմ ընկերներ, գրակ ետ բավականին ընկերներում, համոզմունքները ես գիտեմ, որ իրենք դեմ են Նիկոլ Փաշինյանին և այլև այլ, ովքեր չգիտես ինչի հրապարակ չեն գալի, ու ես լավ չեմ հասկանում ինչի չեն գալի։ Համոզված եմ, որ վաղը, հա, այս բոլոր մարդիկ մեզնից բարձր գոռալու են, որ իրանք տենց էլ գիտեին, իրանք տենց էլ, սա չի հետաքրքիրը։ Այսօրվա դրությամբ ես էլ ասեմ, այսօր հրապարակում կա բավարար մարդ, և այսօրվա դրությամբ ժողովուրդը, որը գտնվում է փողոցում, ազգը, որը գտնվում է փողոցում, ինքնա հսկում իրավիճակը հանրապետությունում, ինչ ուզում են էլ անում, ուզի կառավարական շենք փակի, չի ուզի, չի փակի, և նման բաներ։ Այնպես չի, որ Կարեն Խաչատրյան վերնագրով ապուշին, ով որ հիմա կոմենտագրեիմ լայվի տակ, ուրեմն նորից ուզում եմ ասել, որ ես չգիտեմ ով է Կարեն Խաչատրյանը, բայց ինքը շատ լավ գիտի ով եմ ես։ Եկեք հասկանանք մեզանից հիմա Աբիժնիկը ով է, ինքը թե ես։ Մինչև ես ամենը, արդեն տասնյակ տարիներ, ես երկրում ինձ ճանաչել են իմ մասնագիտության որակների և մնացած բաների համար։ Իսկ ով է Կարեն Խաչատրյան ասաց մեկը, որ ինչ-որ խաչատ, ինչ-որ դրած բանին հասկացար, ինչ-որ մի հատ էլ կոմենտներ ագրում։ Հիմա եկեք այս մասերին, եկեք ուշադրություն չդարձնեմ, հիմա ես չեմ էլ հասկանում, սա ֆեյք հա, թե ֆեյք չի, հա, միգուցե ֆեյք հա, եթե ֆեյք չի, հասկացա, չգիտեմ ինչի համար է սա անում, հա, որտև ինքը մեկ է, հաց չի ունեցել ուտելու, ու չի էլ ունենալու։ Վաղը կլինի ուրիշ իշխանություն, այսօր ես իշխանությունը, մեկը սոված ամնալու, ես մարդը հասկացար, մեկը ինքը Աբիժնիկ ու սենց ասեմ անհաջողակ մի հատ կերպարը։ Հիմա ուզում եմ էլի հանդրադառնալ իմ ընկերներին, որովհետև իմ ընկերներից շատերը բժիշկներ, բավականին ճանաչված, ես չգիտեմ, հա, տարբեր մարդիկ, չգիտեմ, շատ համակրում են, հիմա էլ համոզված են Facebook-ում լայքեր կդնեն, էս եթերն է կնայեն, մի երկու հատ կոմենտ էլ տակը կդնեն և այլ և այլ, բայց չգիտես ինչի, չեն գալի ու չեն մասնակցում, չեն ուզում իրանց լուման ունենան էս ամենի մեջ։
Ես չեմ հասկանում ինչի հետ է դա կապված, միգուցե այդ միջին խավի իներտության հետ է դա կապված, ես չեմ հասկանում, միգուցե դա ուղղակի այն հուսահատության հետ է կապված, որ եկավ Նիկոլ Փաշինյանը ես մեծ խաբեբայությունից հետո, բայց հավատացեք, որ մոտ ապագայում Հայաստանում իշխանափոխություն լինելու է, եւ մեկը ես ամեն ինչ փորձելու եմ անել իմ ուժերի ներածի չափով, որպեսզի հին իշխանությունները կանգնեն իրավական պատասխանատվության առաջ։ Իրավական պատասխանատվության առաջ, որ թալանել են։ Իրավական պատասխանատվության առաջ, որ պատերազմ են հրահրել Ադրբեջանի հետ։ Իրավական պատասխանատվության առաջ, որ մեր որդիներին կոպիտ ասած մատաղ են արել, որը կարող էր տեղի չունենալ։ Իրավական պատասխանատվության առաջ, որ արդեն երկրորդ տարին է մեր գերիներին շանտեղ չեն դնում, որոնք գտնվում են Բաքվում։ Իրավական պատասխանատվության առաջ են կանգնելու նրա համար, որ Վագն Ալեքսանյան անուններով, հա, ասենց անվանական չասեմ, հա, անգրագետ մարդիկ այսօրվա դրությամբ որոշում են Հայաստանի ճակատագիրը ամենատարբեր ինստանցիաներում։ Անպայման այդ իրավական պատասխանատվությունը լինելու է, եւ անպայման հայրենիքի դավաճանություն հոդվածը Հայաստանում աշխատելու է, միգուցե միակ անգամ, բայց աշխատելու է, եւ անպայման ես ջանալու եմ, որպեսի պատմության դասագրքերում այս երևույթին, որը տեղի ունեցավ այս 4 տարի, տրվի իրավական գնահատական։ Սա իմ ամենամեծ մղումն է, ինչի համար ես գտնվում եմ այսօր փողոցում ու քիչ հետո նույնպես կիջնեմ Ֆրանսիայի հրապարակ։ Բոլորիդ իմիջիալոց միջանկյալ ասեմ, բոլորիդ կոչեմ անում ժամը 4-ին դնել Ֆրանսիայի հրապարակում, ժամը 4-ից կսկսենք էլի երթ եւ անպայման կլինի action, եւ այդ action-ը կարծում եմ ավելի հզոր կլինի, քան Երևանը։ Հիմա ինչ վերաբերվում է նրան, որ իշխանական ֆեյքերը հիմար լուրեր են տարածում փող բաժանելու կամ չգիտեմ ինչի հետ կապված, ես խորհուրդ եմ տալիս որևէ մեկին դրանցից ուղակի իջնի Ֆրանսիայի հրապարակ ու մոտավորապես տեսնի հավաքված զանգվածի մարդկանց հագուստը, չգիտեմ, արտաքին տեսքը, ակնոցի ապրավայի գինը, ու մոտավորապես փորձի հասկանալ, թե այդ ինչ փող պիտի տան, որ այս մարդիկ գան սկսենը կտեից, եւ վերջապես հասկանան, որ այդ փողի կարիքը այդ մարդիկ չունեն։ Հիմա երկրորդը, եթե փող են տալի, բա դուք, որ կոպեկ չունեք, ինչի՞ չեք գալի այդ փողը վեկալեք, կայն եք էլի։ Եկեք քցեք մեզ, փողը վեկալեք, փախեք։ Փողը չէ տալի, ասում եք։ Այնտեղ աստղապաշխական թվեր կար գրած, ես չգիտեմ, միտինգի մասնակցության համար 100 000 դրամ, ես ինչ անելու համար, սիգնալ տալու համար 200 000 դրամ, տեսեք ինչ փող են տալի։ Այդ 100 000 դրամը դուք ամսական չեք աշխատում։ Եկեք այդ 100 000 դրամը առեք։ Առեք, ի՞նչ է, լե՞ որ։ Բա քցեք մեզ, եթե փող ենք տալի։ Ես երրորդ փաստը, որին ուզում եմ անդրադառնամ, երեկվա հենց երթի հետ կապված, էլի իշխանական միջոցները գրել են, որ երեկ Ֆրանսիայի հրապարակում եղել է 1750 մարդ։ Իմ էջում լայվ կա դրած երթի, որում միջինացված հաշվել են 40,000 մարդ։ Ժողովուրդ, 40,000-ը ու 1750-ը կտրուկ տարբեր թվեր են։ 1750 մարդով քաղաքապետարան չեն փակում, 1750 մարդով Երևան քաղաքը չեն պարալիզացնում նենց, որ առաջին անգամ լինի 9 բալանոց պրոպկա խցանում։ Հասկացաք, չէ՞ ինչի մասին ենք խոսում։
40,000 մարդ, միջին ասված եմ ասում, մի փոքր ավել, մի փոքր պակաս, մի փոքր սա մի քանի հարյուրի մասին է խոսքը, մասնակցել է երեկվա ակցիային։ Համոզված եմ, որ այսօր ավելի շատ մարդ է մասնակցելու, 60,000 մարդ է մասնակցելու։ Ժողովուրդ, ես նորից փորձեմ կրկնել, ես հոգեբան եմ, սիրում եմ հոգեբանությունը, սիրել ու դառել եմ հոգեբան և պատրաստվում եմ հոգեբան աշխատել իմ հետագա կյանքն էլ արդեն, այն կարճ կյանքը, որը մնացել է ինձ ապրելու։ Փառք Աստծո, իմ ոլորտում բավականին հաջողակ եմ, փառք Աստծո, բավականին կայացած եմ և բավականին լավ ընկերներ ունեմ, ասեմ ավելին, այս 4 տարվա ընթացքում նիկոլականները, որ ուզեցել են գնան հոգեբանի, եկել դիմել են մեր կենտրոն։ Ու մի պարզ հարցի, ինչի եք դիմել լավ իմանալով իմ դիրքորոշումը, պատասխանել են, դու լավ ես անում։ Ու սենց թե նենց գալու են, եվ դուք եք գալու, եվ ես դանիկներն են գալու, եվ մնացածները, եթե ունենալու են խնդիրներ։ Ես այդ կարիքը չունեմ, ոչ կարիերա անելու նոր, ոչ այդ տարիքում եմ, որ կարիերա անեմ նոր, ոչ էլ ինչ-որ ուրիշ բաների կարիք ունեմ։ Բայց ինձ մեծացրել են իմ ծնողները, իմ պապերը, հայրենիքով։ Ու հայ ասելը, այդ ուղակի ձերները բարձրացնել ու տրճիկ տալը չի։ Այդ հայոց լեզուն աղավաղելը չի։ Այդ հայհոյելը չի։ Այդ բաժակի կենաց բաժակը ձերքին կենաց ասելով թուրքերեն բառեր օգտագործելը չի։ Դա հայրենիքը մսխելը չի, դա խաբեբայությունը չի, որ այս երկրում ընդունված ա ու անում են տաքսու վարորդի մանկարտակից սկսած մինչև նախարար, բոլորը։ Հայ լինելը դա ազնվությունն ա։ Մարդը, որ խաբում ա փոքր տեղերում, ասում է ինձ թարանել են ու տալիս ա ինչ-որ Նժդեհի ու Անդրանիկի անուններ։ Մարդը ինքը պիտի լինի բարոյապես ճիշտ մարդ։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Մարդը, որ կարա իմ լայվի տակ կամ իմ գրածի տակ գրի, սատկես դու անիցի, ես իմ ինչ անի, հա, սենց ինչ-որ վիճակների մի ջալոց աբսոլյուտ նվար չեմ զգում դրանից, կարող եք շարունակել այդ հիմար բաները, որը որ անում եք, եթե դա ձեզ բավարարում ա տալի, որտեղ ես կարծում եմ, որ այո, կամ մարդիկ, կան տղամարդիկ, որոնք ամբողջ կյանքում կնոջ երես չեն տեսը և ինքնաբավարարմամբ են իրենց սեռական կյանքը լուծում, հա, սենց ասեմ, դուք էլ այդպես եք ձեր կյանքը լուծում, լուծեք, ոչ մի խնդիր չկա։ Հասկանում եք ինչի մասին եմ խոսում։ Վերջը պիտի մենք հասկանանք, որ հայրենիքը մեր համար թանկ է։ Վերջը մենք պիտի հասկանանք, որ ամեն հողի կտոր հրապարակում, Արարատի մարզում, Արցախում ներծծված է հայի արունով, մեր պապերի արունով։ Վերջը մենք պիտի հասկանանք, որ ազգանունը, որ մենք կրում ենք, հենց անենց մի հատ վերնագիրչի վրա եկներես դրած։ Եվ եթե մեր, չգիտեմ, հա, Գասպարյան կամ Սարիբեկը, հա, հենց հիմա, որ մարդիկով ինձ բանը, ես Սարիբեկենց, հա, աղջիկն ա եղել, որին գրանցել են, այդ Սարիբեկն ա եղել այդ ցեղի հզոր մարդը, ու մինչև այսօր, այդ մարդը այդ Սարիբեկի անունը իր վրա կրում ա, ու այդ մարդկանց առաջ պատասխանատու է, անկախ նրանից, դրանք կենթանի են, կենթանի չեն, անկախ նրանից, թե որ դարում են ապրել, որ թվին են ապրել, մենք պատասխանատու ենք մեր պապերի առաջ։ Ու մեր պապերը իրենց արյան գնով, մեծ դժվարություններով, շատ լավ գիտենք, հա, պատմությունից եւ այլ, մեզ տվել են այս պետությունը, այս հայրենիքը։ Ու ինչ ենք անում մենք հիմա, մենք մսխում ենք հայրենիքը հերիք չի, իրար յախից զավար ենք հավաքում։ Ինչի համար անհասկանալի է։ Եթե ես իմանամ այդ նիկոլական ֆեյքերը կամ չգիտեմ այն փողոցում կանգնած մատը ներքև իջացրած հասկացար տատիկները, հա, կանայքում շատ դրական են վերաբերվում իմ ինչայելոց, մի պարզ պատճառով, այս մարդկանց կյանքում մեկա բան չի փոխվելու, հայրենիք ունենան, չունենան, այս մարդիկ ապրում են գրին քարտի երազանքով, այս մարդիկ ապրում են այս երկրից փախնելու երազանքով, միակ պատճառը, որ իրանք հլստեղ են, դա ֆինանսականն ա, դա չգիտեմ, հա, ինչ-որ տեխնիկական խնդիրներ են, եթե այսօրվա դրությամբ դրանց հիմա տրվի վիզա ինչ-որ մի երկիր, կապ չունի ինչ-որ մի երկիր, իրանք մեծ հաճույքով կլքեն այս Հայաստանը, որտեղ չեն էլ հասկանում խի են ստեղ ապրում, այս մարդիկ անիծում են իրանց բախտը, որ ծնվել են Հայաստանում, այս խնդիրը, հասկացեք։ Տես, եկեք իրականում տարբերակենք մարդկանց, ովքեր իրավունք ունեն հայ կոչվելու,
իրանք քնում են, արտնանում են, իրանք այդպես են դասարակում իրանք երեխաներին, իրանք տանը, իրանք չեն կարողանում հիմա ինչ-որ մի բան տոնել, ինչ-որ բան անել, եւ մարդկանց, ովքեր չունեն ազգություն։ Նա ձերի հետ երեկոյան մի երկու հատ էլ անեց կտան, հետո կնստեն սերիալը կնայեն եւ այլ եւ այլ իրավիճակներ։ Մի խոսքով, որպեսի շատ չի երկարեմ, ուզում եմ ռեզյումե անել, հա, եզրափակել այսօրվա այս լայֆըս։ Մի կերպ եկեք, այսպես ասենք, այսօր մենք օրհասական իրավիճակի մեջ ենք եւ Հայաստանում տեղի ունենում պատմական իրադարձություններ։ Այն, որ Նիկոլ Փաշինյանը գնալու է, դրանում ես կասկած չունեմ, ու ոչ մեկը կասկած մի ունեցեք, ու այն, որ դա օրերի խնդիր է, դրանում էլ կասկած չունեմ։ Այստեղ խնդիրը երկրորդն է, արդյոք դուք մասնակից կլնեք այդ գործընթացին, թե կլնեք կողքից նայող։ Արդյոք դուք ձեր մեջ, ձեր մտքում կհամարեք, որ արժանի փայատեր եք, հա, հայրենիքի պաշտպանության այս գործընթացին, թե ներքուստ կհասկանաք, որ դուք էլի մնացիք բորդին։ Արդյոք դուք վաղը ձեր երեխաների աչքերի մեջ նայելով հպարտությամբ կարողանաք ասել, որ դուք մասնակիցն եք այս պատմական իրադարձությունների եւ դուք եք մեկն եք, ով փրկել է հայրենիքը։ Մի աղբի, չգիտեմ, դույլով, մի փողոց փակելով, մի նստարան միտեղ դնելով կամ ուղակի կանգնելով կողքներից, հասկացեք, կամ ուղակի մեր եղբայրներից մեկին հետ քաշելով, որ ոստիկանները չտան։ Ձեզ թվում է հեշտ է, ասենք, իմ տարիքի, ինձնից մեծ տարիքի մարդիկ, 60-60 անց մարդիկ այսօրվա դրությամբ այդ քաշքշոցների մեջ եւ այլ եւ այլ, չէ, հեշտ չի։ Բայց մենք ուժ ժամանակ հիշեք, որ բոլորովին հեշտ չի եղել մեր որդիների համար, ովքեր Արցախում զոհվել են։ Ունես չի ու իրենք շաբաթ-կիրակի տուն են գնացել, ազատ ժամանակ երաժշտություն ու սերիալ են նայել, այն մի ու ժամանակներն էլ եկել են Թուրքիա հետ կրվելու։ Ունեշի որ իրանք երազել են, որ պտի մահանան, իրանք հասկացել են ինչի համար են զողում իրանց կյանքը։ Ու երբ որ մահը վրա է, ասե ինքը չի հարցրել, դու ԿՊ-ական ես, դու ինչական ես, ինքը մի տարբերակումով է տարել, դու հայ ես, թե հայ չես։ Բոլոր նրանց, ովքեր որ հիմա տակը պտի գրեն, որ պատուր էիր պատերազմի ժամանակ եւ այլ եւ այլ, ասեմ, որ 3 պատերազմին էլ մասնակցել եմ, 44 օրյային էլ եմ մասնակցել այս տարիքից, հա, ու համապատասխան հարց կուղեմ, բադուկ ուր էիք այդ ժամանակ։ Ես եղել եմ Արցախում։ Հիմա էլ մասնակցում եմ այս պատերազմին, որը պակաս կարևոր չեմ համարում, առաջի Արցախյան ազատամարտից, 44 օրյա պատերազմից պակաս կարևոր չեմ համարում, որտեվ մենք ավելի դժվար իրավիճակի մեջ ենք, մենք չունենք սահման ու դիմացը թշնամի, մենք ունենք թշնամի մեր մեջ։ Ու թշնամի մեր մեջ գրավում է բավականին լուրջ պաշտոններ, եւ այդ պաշտոններով ինքը հանձնում է հայրենիքը Ադրբեջանի։ Ինչպես ասացի, հաղթանակը մոտա մենք հաղթելու ենք, իրականում հայրենիքն էլ պահելու ենք, եւ այս Հայաստանում կան բավական ազգանվեր մարդիկ, ովքեր որ վաղը կկարողանան այս հայրենիքը ոտքի կանգնացնել, ու ինչա ուրախանալու, որ կան այդքան ազգանվեր երիտասարդներ, որտեւ այս հայրենիքը վաղը ոտքի են կանգնացնելու երիտասարդներ, եւ արհեստավարժ երիտասարդներ, ովքեր բավականին գրագետ կկարողանան բոլոր ոլորտները կանգնացնել ոտքի, այլ ոչ այսպես անել, ոնց որ արեցին սրանք։ Հիմա էլ եմ ասում, եկեք փայատեր դառնալու։ Եկեք, որովհետև վերջի օրերն են, չեք հասցնելու։ Ժամը 4-ին ես դնելու եմ Ֆրանսիայի հրապարակում, ու էլի չգիտեմ, երբ եմ տուն հասնելու կամ հասնելու եմ, թե չեմ հասնելու, բայց այսօր իմ կյանքի համար առաջնային խնդիրը հայրենիքի փրկությունը, եւ ես կարծում եմ, որ յուրաքանչյուրիս համար դա պետք է լինի։ Խոր շնորհակալություններ եմ ուզում հայտնել Սփյուռքի մեր հայրենակիցներից, բոլոր նրանցից, ովքեր այսօր եկել են Երևան, եւ կան այդպիսիները, ովքեր եկել են Երևան, ես մի ընկեր ունեմ բավականին վատ առողջ վիճակում, որը հիմա Երևանում է եւ Ֆրանսիայի հրապարակից հյուրանոցին չի գնում, չնայած դժվարակայելու։
Բոլոր նրանց, ովքեր Երևանում չեն, բայց մեր հետ են, հա, խրախուսում են մեզ, դիմավորում են Հոլանդում, հա, այս ազգադավին և Սփյուռքում նույնպես որոշակի ակցիաներ են կազմակերպում, ինչով մեր մեջքը պինդ են պահում, բոլոր այն մարդկանց շնորհակալություն եմ հայտնում, ովքեր հասկանում են պահի կարևորությունը և այսօրվա դրությամբ մեր կողքին են։ Այն մնացածին, ովքեր պասիվ դեր են գրավում, ովքեր հիմա գնացել են աշխատանքի ու իրանց թվում է, որ ամեն ինչ նորմալ է, երեկոյան 6-ին էլ կգնան տուն ու Newsfeed-ը պտտելով կնայեն, թե ում են ձերբակալել, բերման ենթարկել, ում բերման չեն ենթարկել, եւ այլ, հասկացար, սրանց էլ ինչ ասեմ, բարի բախտ, ապրեք ձեր սերիալներով, բայց երբեք մի ասեք, որ հայ եք, այդ շատ կարևոր բան եմ ասում։ Մի խոսքով, այսպես, առանց Նիկոլ Հայաստան, եկեք ես եթերը սրանով վերջացնենք, մյուս եթերը արդեն կտան Ֆրանսիայի հրապարակից, ինչ եք շնկրլի, դրա մասին կպատմեմ։ Շնորհակալ եմ, առայժմս